Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք օգոստոսի 5-ի օրակարգի գլխավոր թողարկումը։ Այս տարվա առաջին 5 ամսում Հայաստանում արտադրվել է ավելի քան 3 միլիոն լիտր գինի, 26.5%-ով շատ, քան նախորդ տարվա այդ ժամանակահատվածում։ Մեր երկրում խաղողից գինի քամողները մրգի հետ վարվում են, ինչպես մարդու հետ։ Երբեմն կերակրում են բնական սնունդով, որ օրգանական գինի ստանան, այդպես է օրինակ Աղավնաձորում։ Այնտեղ Վայոց ձորի փոքր, բայց միակ էկոգինու արտադրամասն է։ Գինեգործները խաղողը հաճախ նմանեցնում են մարդկանց։ Նա տեսնում է, լսում, մարդկանցից կլանում դրական ու բացասական էներգիա, նույնիսկ աճում և հասունանում է 9 ամսում, ինչպես երեխան։ Եթե հողին վերաբերվում է սիրով, խաղողի վազին սիրով, ինքը նույն ձևի քեզ պատասխանում է, ու պատահական չի։ Խաղողի բողբոջներին աճք են ասում, այսօր ինքը թևեր են ասում, մարդայնացված է, ոտ են ասում, այսօր բռնում է ինքը, բարձանում է, բեղիկներ են ասում։ Աղավնաձորի այս այգիներում շուրջ 8 տարի է օրգանական խաղող է աճում։ Օգտագործում են բնական պարարտանյութեր, նոր տեխնոլոգիաներով վերացնում են մոլախոտը և հողի տվածը վերադարձնում են հողին։ Օրինակ նույն արքադը, շատ լավ գիտեք, որ նույն կիրառումը ավելի շատ խորովածի համար, կամ ուղղակի վառում են գյուղացիները, որ ավելի հեշտ լինի։ Մենք օրինակ այս տարվանից արդեն աղում ենք դա հատուկ աղացով և տալիս ենք, ասենք, խաղողին, ուազին։ Սա բնական սնունդ է։ Իսկ աշնանը բերքահավաքից հետո օրգանական խաղողը վերածվում է օրգանական գինու։ Մի մասը խմորվում է կարասների մեջ ավանդական ձևով և բնական խմորիչներով, մյուս մասը ժամանակակից տեխնոլոգիայով։ Խմորումից հետո այս կարասներից տեղափոխվում է ուրիշ կարասներ ձմեռելու համար, որոշ քանակությամբ խաղողի հատիկներով, որի այդ ընթացքում բավականին հետաքրքիր հատկություններ է ձեռք բերում։ Այգում աճող 6 տեսակի խաղողից 4-ը եվրոպական է, սակայն խաղողագործը վստահ է, խաղողի հայրենիքը Հայաստանն է, և նրա համար դա ոչ թե եվրոպական, այլ սփյուռքահայ խաղող է։ Գինիների անուններն էլ խորհրդանշական են։ 6100-ը նվիրված է Արենի 1 կոչվող քարանձավին, որը համարվում է աշխարհի հնագույն գինու գործարանը։ Մյուս երկուսն էլ պակաս հետաքրքիր անուններ չեն՝ Ջազ և Է։ Կենաց։ Ուշեղ Իսախանյան, Էդմոնդ Հակոբյան, օրակարգի համար։